Երկրի մեկտոք ժողովի ժամը եկել է սա կիսաբաց լուսամութներն է բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Քրիստինե Պողոսյանն առաջին ամուսնությունից ամիսներ անց վերադարձավ հայրական տուն ու ամուսնու հետ կյանքը շարունակել այլևս չցանկացավ։ Առաջին ամուսինս ինձ հետ վարվելա շատ վատ, ծեծելա, ջարդելա եւ ասելա, որ ինձ ոչ իրեն ես եմ պետք, ոչ ինձ ձանից ծնված երեխան։ Առաջին կողակցից բաժանվելուց 5 տարի անց 25-ամյա Քրիստինեի կյանքում նոր տղամարդ հայտնվեց, բայց այս անգամ էլ ամուսնական կյանքը ընդամենը ամիսներ տևեց։ Հղի վիճակում ինձ ստիպում էին բանա բանը կարտոշկա ցանի, ես ասացի, որ ես հղի եմ, կեսուրս բաղջիկ ջան։ Բանը Արսենով հղի, ես 15 օր հաշ չեմ կերի, ինձ էլ են ստիպե, որ ես անեմ, ինչա եղա, չեմ վիժե։ Քրիստինեի անորոշ ապագայի, ծնողների անտարբերության, դեռ չծնված երեխայի եւ կողակիցների պատասխանների մասին այսօր Երկրի TV մեկ թոք շոուի տաղավարում։ Ոչ մեկ չունեմ կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու է Քրիստինեն այսօր թաքնվում բոլորից եւ պնդում, որ ոչ մեկ չունի, կիմանանք նրան տաղավար հրավիրելով Քրիստինե Պողոսյանն է մեզ միանում։ Բարի երեկո Քրիստինե, համեցեք խնդրեմ, ասեք տեսնեմ ինչ է պատահել, ինչու եք հեռացել տանից, ուր եք, ինչու են ձեզ բոլորը ման գալիս եւ ձեր գտնվելու վայրը գիտենք միայն մենք։ Ես ճիշտ ասած շատ զարմացած եմ, որ իմ գտնվելու վայրը միայն գիտեք դուք, քանի որ ես մտածում եի, ոնց բոլորն են կաշառվում, նույնքերպ կարող են ձեզ կաշառել։ Ինչ նկատի ունեք։ Այն, որ ես մարդ եմ ուղարկում մեր տուն անձամբ, որը գիտի իմ գտնվելու վայրը եւ ամեն ինչը, հայրս նրան գումար է առաջարկում, որպեսզի եթե ես ինչ-որ մի բան իմանամ, նա իմ մասին ինչ-որ մի տեղեկություն ունենա, նրան անպայման հանձնի, եւ այն մարդու անունը ես չեմ տա, ում ուղարկել եմ մեր տուն, նա ասում է գնացի, հայրդ խոսում էր ամուսնուդ հետ, ոմն Արտակի, եւ հեռախոս անջատ Արտակը ձեր ամուսինն է։ Այո։ Եվ Արտակի հետ խոսալուց հետո բանը ես ասում եմ, ես հորդ հարցրեցի, ինչ էր ասում Արտակը Քրիստինեի մասին, վերջ-վերջո նա հղի է հեռացել այդ տարի։ Լավ, եկեք հասկանանք մի բան, դուք ասացիք զարմացած եք, որ մեզ չեն կաշառել, ով պիտի մեզ կաշառի։ Հայրս, եղբայրս։ Ձեզ հետ կապված բոլոր հարցերում ձեր ընտանիքի անդամները կաշառում են դիմացինին։ Այո։ Կարող մարդիկ են, ունևոր են, նկատի ունեն։ Եղբայրս ընկերության սեփական տնատերա, չնայած որ ամաչում է աղքատ մարդկանց հետ շփվելուց, բայց նույնիսկ ինձ հետ է ամաչում շփվելուց, քանի որ ես աշխատել եմ խանութում էլ, շատ ժամանակներ նա ասել է, քո նման փալասների հետ ամեն ամիս 100 հազարով այդում աշխատում ես, ամաչում եմ, եւ ես նրան տվել եմ սենց պատասխան, ես քեզանից ավելի շատ եմ ամաչում, քանի որ Չինաստանից էժան ապրանքը բերում ես Հայաստան, տանում ես ոսկու շուկա, չգիտեմ ինչ իտալական բրենդի տեղ կեղծում ես, երակի անգամ թանգով վաճառում ես այդ աղքատ մարդկանց, ու պլյուս հարկայինի պետի հետ էլ շատ մոտ ես, ոչ հարկ ես տալի, ոչ բան ես անում, դրա համար քանի հատ պատերազմի ներկա եղանք, կրվանք, այդտենց քո նմանների պատճառով։ Ես հասկացա, որ ձեր ամեն դեպքում այն տանը, որտեղ դուք ծնվել եք, հարաբերությունները բոլորի հետ լարված են։ Որտեղ եք այսօր ապրում, դժվար է ապրել ասելը, որտեղ եք թաքնվում բոլորից։ Ծանոթներիցս մեկի տանը, քանի որ ես նախքան տանից փախնելը դիմել եմ իմ մայրիկի հետ հեռախոսազրույցով, ասել եմ, որ սենց պայմաններ գոյություն ունի իմ համար։ Ծնողների հետ հասկացա լարված են հարաբերությունները, նաև եղբոր։ Ամուսնու հետ ինչը խնդիր դարձավ։ Ամուսինը նախ առաջին հերթին ինձ շատ խափելա, ասելով, որ ես իր երկրորդ կինն եմ, բայց ես գնում եմ, ես իրանց տուն ոտք եմ դնում, հարս իմանում եմ, որ ես իր երրորդ կինն եմ։ Պատահական մտնելով սենյակ, տեսնում եմ, որ ինքը խոսում է իր երկրորդ կնոջ հետ, Արևիկի հետ, որից որ բաժանվելա, քանի որ Արևիկը քնելա իր դատապաշտպանի հետ, որը հանդիստանում է իր մորքուրի ամուսինը։ Հիմա նորից չհասկացա, ով ում հետ է քնել, ինչի համար։ Ամուսնուս երկրորդ կինը քնել է Արտակի երկրորդ Ամուսնուս երկրորդ կինը քնել է նրա դատապաշտպանի հետ, Սուրենի, ահա, որը պասպորտով Անդրանիկա։ Ինչի համար է քնել։ Պատահական սեր էր, ինձ նման կերպ են ասել։ Լավ, իրականում ես հիմա ձեր պատմությունից ավելի եմ խճճվում։ Սա ձեր առաջին ամուսնությունն է։ Երկրորդ։
դուք խոստովանել էիք, որ ձեր երկրորդն է ու ակնկալում էիք, որ ձեր երկրորդ ամուսնու երկրորդն է, բայց որ երրորդն է, չեք համակերպվել դրա հետ։ Ոչ, ես հետո իմացել եմ, որ իմ կիսուրը իմ ամուսնու առաջի կնոջը երկու երեխաների հետ տանից դուրս է արել։ Դրանից հետո իմանում եմ, որ Արևիկը ամուսնանում է իմ ամուսնու հետ։ Հետո ինչ որ չգիտեմ, ես այդ պատմությունից տեղյակ չեմ, որ իմ ամուսինը լինում է ինչ որ բերդում։ Դուք ինչի չեք հաջողել առաջին ամուսնությունում։ Առաջին ամուսնուս ես չեմ ընտրել ինձ համար։ Ո՞վ է ընտրել։ Մենք գնացել էինք քեֆի, դրանից հետո իմ մայրիկի հետ կապնվում է պապայիս քերուկինը եւ ասում, որ այնտեղ մի տղա է եղել, որը ինձ հավանել է, իրեն բարեկամ է այդ տղան։ Դրանից հետո մայրս ինչ որ գնում է իրեն տուն, իմանում է, որ այդ տղեն ապահովված ընտանիքից է, բան, ես էլ երբ որ դրոցս ավարտեցի, շատ եմ ես միշտ երազել դատախազ դառնալու մասին, բայց ինձ միշտ չեն թողել, ես սովոր եմ։ Մենք խոսել ենք Տիկին Գալինայի հետ, հավանաբար կհիշեք նրան։ Հենց միջնորդն է, ով ձեզ ծանոթացրել է առաջին ամուսնու հետ, եկեք լսենք դրան։ Ինքը նախքան ամուսնանալը գալիս էր մեր տուն, ասում էր ինձ ծեծում են, մերս ծեծում է, հերս ծեծում է, իմ աղբոր տղեն խելոք տղա է, ես էլ ասեցի, եկեք քրիստիկին ուզենք Անդրանիկին, եկանք մեջուկով, ամեն ինչով ուզեցինք, տարանք, ոսկեղեն գցինք վրեն, ամեն ինչ, վերջը ինքը ամուսնացավ գնաց, ընդեղից էլ ասում է ինձ ծեծում են, ինձ ես են անում, բայց իմ հարցներ շատ խելոք, աղջիկեր, աղբորս կնիկը, աղբերս մահացած, հանգարցակի մահատարել, ջայել աղբերս։ Ինքն ընդեղից այսօր ասում էր, գիշերը լնում էր, հեռախոս առնում, վազնում էր, մտում քնջներ, մոր հետ խոսում էր, թե ինձ ծեծում են։ Ես էլ ասում եմ, Քրիստիկ ջան, ինչի ես ընգնում քնջները, արի նստի, ուզում ես խոսա, մեր դեմը խոսա, Բալա ջան, ինչ ես ասում եմ, դանակն առնում, ընգնում էր, թե վենետս կտտրեմ, այդ խեղճ արծս շաքարը ստացա։ Բա իմ տալուց թորնա, ես ասեցի լի գրան գմփանտունա, թող գնա ապրի։ Բայց դուք զգացիք շեշտադրում ինչի վրա էր, ոսկեղենը լցրեցինք, լիտունա թող գնա ապրի, բա ուր մնաց սերը, զգացողությունը, իրար ճանաչողությունը, ձեզ հարցրել են։ Իրանք սուտ են ասում, այդ ինքը որ ասում է ոսկեղենը լցրեցի վրես, անձամբ իմ տատիկը, մի քանի ոսկեղեն է ինձ նվիրել, իրանք այդ ոսկեղեններից ոչինչը հետ չեն տվել, իմ ամուսինը ինձ շատ ծեծել է, առաջի ամուսնուս մասին է խոսքը, դրանից հետո… Լավ, ոսկեղենը իրականում կարևոր չի, եթե ձեր ամուսինը ձեզ լավ է վերաբերվել, ձեր մեջ, ձեր հարաբերությունները ո՞նց են եղել։ Ասեմ, երբ որ ես սկզբից ներկայացրել եմ, որ շատ նորմալ ընտանիք է, հա, եւ սկիսուր մայրիկը, եւ տղան, եւ այլ։ Առաջին իսկ օրվանից է գնացել, քանի որ այդ առաջի չամադանը, երբ որ իմ կիսուրը բացեց, այդտեղից սկսվեց կռիվն ու պատերազմը, քանի որ ասում էր, որ պետքա բրթնջի չամադանի մեջ, իրանց լեզվով ասած, քավոր, ես չգիտեմ, բայց ասում է բրթնջի չամադան, այդ ինչ-որ սուրբ չամադանը, որի մեջ պետքա կիսուրին, բոլորին նվերներ, քավոր կնոջը, նրանց հարևաններին նվերներ լինի։ Այսինքն ձեր ընտանիքի անդամները նվերներ չէին ուղարկել։ Միայն ամուսնուս էին նվեր դրել, բանը, բլուզկի տեսքով, այդ է եղել միայն նվերը։ Դուք իրականում ցանկացել եք ամուսնանալ։ Ոչ։ Բա ինչու եք գնացել այդ քայլին։ Դե իմ առաջ կոպիտ ասած մաման, որ չես սովորելու, ես հնարավորություն չունեմ քեզ տամ սովորելու, աղբերներդ պետք է սովորեն։ Բա որտեղից էին, ինչ գումարներով էին կաշառելու նաև մեզ այդ թվում։ Հիմա եղբոր աշխատած գումարներով է։ Մի կողմից ձեր ընտանիքը գումար չունի, մյուս կողմից ասում եք կաշառում է բոլորին, որ չխոսեն այս մասին, որ դուք քնդիրներ ունեք։ Այդտեղ ասել, որ գումար չունի։ Դուք եք ասում, որ ձեր մայրը հնարավորություն չի ունեցել ձեզ ուսման տալու։ Հնարավորություն ունենալը ուրիշ բան է, չուզենալ ուսման տալը ինձ թվում է այդ լրիվ ուրիշ բան է։ Երբ որ ես ամուսնացել եմ, իրենք չգիտեմ որտեղից իմացել են, որ իմ հարազատ հոպարը քրեական աշխարհի մարդ է, որը բնակվել է 35 տարի Ռուսաստանի Դաշնությունում, զոներ ինչ որ նման բաներ ա նայել։ Իմ առաջին ամուսինը ինձ միշտ ասել է, դու պետքա զանգես հոպարիտ, նույն բանը ասել է ինձ իմ կեսուրը, որպիսի հոպարը քո համար տունել առնի, տեղել առնի, ամեն ինչ էլ առնի, քանի որ մեր գյուղի ադաթը, օրենքը պապենական եկած ինչ-որ բան է այնտեղ, չգիտեմ։ Վերջը, երբ հասավ գագաթնակետին ձեր հարաբերությունները։ Երբ որ ես հղիացա,
Երբ որ ես հղիացա, շատ վատ էի տանում հղիությունս, անընդհատ հետ էի տալի, նույնիսկ պատահական մի անգամ հետ եմ տվել, ոչ թե իր վրա, այլ պատահական է դաստացվել և թռել է իր կոշիկի վրա, ես ինատու չեմ արել, երդվում եմ։ Դրանից հետո ինքին ում վրա, սկեսուրի վրա, հա։ Դրանից հետո ես գնաց, բանը, իրանք ինձ տարան բժշկի, ես չեմ կարա ուրանամ իրանց արածի, ինձ տարել են բժշկի, բժշկը ասեց, որ բանը, ծիծաղալով ասաց, որ երբ որ նման դեպքերում է, աղջիկա ծնվում, եկանք հասանք տուն, այդ աղջկա պատճառով եկա մեր տունը սկսեց կռիվ խոսակցություն պատերազմ։ Իմ կիսուրը, բայց ես չեմ ուզում, որ աղջիկ ծնվի, ես սենց չեմ ուզում։ Ո՞ր դեպքերում, Քրիստինե, այսինքն եթե դուք կներեք կոշիկի վրա լինում, հա, աղջիկա ծնվում։ Ոչ, քանի որ մենք գնացինք բժշկի, բժիշկը ասեց, գինեկոլոգը, ասեց, երբ որ աղջիկ, բանը, մաման շատ վատ է տանում հղիությունը, աշկից աղջիկա լինում, որովհետև հիմնականում Քրիստինե ջան, դա ասեն ինձ կասեք, որտեղ է գինեկոլոգը։ Չգիտեմ, իրանց գյուղում են։ Չի կարող Քրիստինե տենց բան լինի։ Այ հիմա ես արդեն պետք է միջամտեմ ու շատ խիստ։ Ոչ մի գինեկոլոգ, գյուղի, խուլ գյուղի գինեկոլոգ չի կարող ստել, որ եթե կինը տոքսիկ հղիություն է տալիս, դրանով սերն է պայմանավորված։ Բժշկուհի Մանուկյան, մենք որտեղից ենք համոզված, որ ում մոտ որ տարել են, նա եղել է գինեկոլոգ։ Եվ հետո գյուղերում գինեկոլոգի, մեր գյուղի գինեկոլոգի իրա մոտ գերում է։ Եվ հետո գյուղերում տիկին Մանուկյան, առհասարակ գյուղերում կարծես ենց նայում ասում են, մի քիչ ծուրա քայլում, ոնց որ աղջիկուն։ Եվ բժիշկներն էլ նայում են, հա, դա կարող են ասել շրջապատում, բայց ոչ բժիշկ։ Բժշկուհի Մանուկյան, դուք շատ լավ ճանոթ եք մարզային բժշկությանը։ Գյուղում առանձին մասնագետ կա։ Չէ, ես դրա համար զարմացա, հավանաբար մարս կենտրոնա եկել, մարս կենտրոնի հիվանդանոցը։ Հիշում եք որտեղ է եղել ձեր հանդիպումը գինեկոլոգի հետ։ Չէ, կեսուրս ասեց, որ իր ընկերուհինը։ Կարող են ներկայանալ հանրապետության ճանապարհին։ Ինչ պայմաններում ձեզ ստուգում արեց, ինչ պայմաններ էր դա։ Ձեռը դրեց փորիս, ինձ շոշափեց։ Որտեղ տունը։ Բժշկական կենտրոն էր։ Բուժարանի նման ինչ որ տեղ էր, նստաաթորի վրա։ Ձեռը դրեց այտենց փորիս նայեց, հետո ասեց մի հատ ոտերը փրիստե սենց պարկի, սենց նայեց, չգիտեմ ինչ արեց, ինչ չարեց, ասեց… Ես ազ առանցանք հա, չի կարող պատայ, սա նորմալ, ես ձեր խոսքը չեմ կարող նորմալ ընկալեմ, հասկանում եք, անգամ եթե բուժքույր էլ լինի, ինքը միևնույնն է չի կարող նման շոշափելով հղիություն որոշի, դա մեկ, մի հատ էլ հլը որոշի տոքսիկ հղիությունը, եթե հետա տալի տղայա կամ աղջիկ սեռը։ Ինքին համառաբայց եկեք չբացառենք էլի, որովհետև իրականում… Ես լրիվ բացառում եմ, ես բացարձակ բացառում եմ, ինձանից շատ գյուղային, մարզային առողջապահությանը քննարկում եմ, հող մարդ չկա, բայց ես բացառում եմ տվյալ դեպքը։ Ես չեմ, փաստ որ կա, ինչ ենք մենք փորձում աղջկան չհավատալ։ Գուցե իրականում ժողովրդական բժշկություն է, ճակերտների մեջ եմ լուրջ դնում այդ արտահայտությունը, հա, որ գյուղերում դեռ ընդունված է այդ վաղ բռնողները եւ մնացածը, չգիտեմ նույնիսկ ինչ են ասում, սնխչիներն ու հեքիմները, հա, գուցե տենց ինչ-որ մեկի մոտ են տարել և ձերքերի այդ կախարդական շարժումներով ինչ-որ բաները որոշել, ծնվել է այդ երեխան ձեր։ Ոչ, ինքը մենք մի քանի անգամ իրար հետ վիճել ենք, քանի որ ես իրան ասել եմ, տղա ջան, ես ինձ լավ չեմ զգում, արի գնանք քաղաք, տեսնենք ինչ է կատարվում, որովհետև ես ստեղից ոչ մի բան չհասկացա։ Ոչ ինձ ինչ-որ սարքավորումներով նայեցին, ոչ բան արեցին, այնքանավոր, չգիտեմ, ասեցին, վիտամիններ նշանակեցին ու ուղարկեցին տուն։ Ինչու չի ծնվել երեխան, ինչ է ասում Քրիստինեի առաջին ամուսինը Անդրանիկը, ի պատասխան նախկին կնոջ հնչեցրած մեղադրանքների, և ինչ բացահայտումներ է արել մեր հետաքննությունը, դադարից հետո ամեն ինչ դեռ առջևում է։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ոչ մեկ չունեմ, այսօր կիսաբաց լուսամուտների տաղավարում 25-ամյա Քրիստինեն է, ով պնդում է, որ նրա շրջապատում բոլորը հրաժարվել են իրենից,
Եվ կարծես որևէ մեկը նրան ուշադրություն չի դարձնում։ Ինչ է տեղի ունենում նրա կյանքում, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները։ Նա թաքնվում է բոլոր հարազատներից և այսօր եկել է կիսաբաց լուսամուտների տաղավար հասկանալու համար բոլոր հարցերը։ Եթե դուք էլ ցանկություն ունեք օգնելու այս աղջկան, ապա այցելեք մեր պաշտոնական կայք www.kisabatslusamutner.com կամ պարզապես զանգարեք խմբագրություն +374 60 33 17։ Իդեպ մեզ կարող եք գտնել սոցիալական բոլոր հարթակներում։ Ձեր առաջին ամուսնու անունը Անդրանիկ։ Անդրանիկ Հովսեփյան։ Մենք դրա հետ զրույց ենք ունեցել, ահա թե ինչպես էր Քրիստինեի հետ հարաբերությունները նկարագրում Անդրանիկը։ Իրանք շատ աղքատ ապրող ժողովուրդ են եղել, աղքատ ասելով ոսկեղենի թմախա ունեցել, վեգալ է ու գնացել է, այդքան բան։ Բաժանման պատճառը հերնել, մերնել ասել էին, ուն դխանամի են հրավիրել էին, մի կտոր հաց ուտելու է, ու տենց ես չեմ ուզում, պետք է գաս, տնփեսա, ասես, տնփեսա չեմ գալու։ Ես ոչ է ցանկություն եմ ունեցել իրենց այդ դեսպեի կտորները բերեն։ Իմ երկու տունն էլ որ կա, երկու տան մեջն էլ ամեն ինչ է լցրած, ամեն ինչն էլ կա, ուժի դիպակաշ չկա, ոչ մի այդ փտած այդ դեսպեի կտորները մեզ պետք չեր էլ։ Ես ոչ կուզենայի իմ երեխան կորցնեի էլ, երեխան երեխա էլ, երեխան մեծ կարծություն է ունենալ, ու տատն է ասել իրենց տան մեջ, ասել է այդ երեխան ես անել տան մեջն էլ ոչ մի բանի կարիք չունեցել, ինքը տենց կյանքով էլ չի ապրել, տարական ասենք հարմարությունները իրանց տան մեջ չի եղել, բայց մեր տան մեջ երկու տան մեջն էլ հարմարությունները եղել։ Ինչի պատճառով է ի վերջո կորցրել երեխային, այդպես է չհասկացա։ Մենք երբ որ իրար հետ կռվեցինք, ինքը մի օր խմած տուն եկավ իր իկունը, ինձ խփեց, հարվածեց, դրանից հետո ես մամային ասի, մամ, պապային ասա, թո իրա հետ խոսա, կամ դու գիսուրիս հետ խոսա, քանի որ իրանք շատ ջեր զանգում իրար հետ զրուցում էին։ Դրանից հետո պապան մեզ հրավիրել է իրանց տուն, ես էլի ջերմություն ունեի, ջուրը խմեցի, ասեցի ինձ լավ չեմ զգում, պապան հարցրեց ինչի համար, ասեցի չգիտեմ, տաքություն ունեմ, ես ինչ կարամ ասեմ, ինչից այդ տաքությունը, բան, ասեց բա բժիշկի չեք տարել Քրիստին, կեսուրս ասեց չէ, հլը չենք տարել, ասեց բա ինչի հլը չեք տարել, ասեց բանը հղիությունը երբ որ դառնում է 3 ամսական նոր գրանցում են մեր մոտ, դրանից հետո ես մնացել եմ մեր տանը, չեմ գնացել, պապան ասեց թող ինքը մնա մեր տանը, հետ չգա, բան լինի, ես իրան կտանեմ բժշկի, ասի բայց ես իմ կիսուրին ասել եմ, որ քո տղե մեշկը ուղիղ նստի, մեշկը ուղիղ նստի, ես հետո դրանից հետո ասել եմ, ես մեր չեմ կարում ուղիղ մեշկով նստեմ, քանի որ Անդրանիկը ինձ ծեծել է, իմ կողքի մատերը ցավում է, ես այսենց էի քայլում, բա ոնց, ինչ, ինչի համար, ասել եմ չգիտեմ, դրանից հետո հայրս ինձ տարել է, մի քանի օր հետո ես էլի տենց ջերմություն եմ ունեցել, Անդրանիկը եկել է մեր տուն, ինձ այդ վիճակում տեսել է, դրանից հետո նոր հայրս ինձ տարել է հիվանդանոց։ Ջերմություն ունեիք ծեծի հետևանքով, Քրիստինե։ Ես չգիտեմ ինչի հետևանքով, բայց դժվար ծեծի հետևանքով մարդ ջերմություն ունենա, ես ընդամենը ուզում եմ երեխային։ Վիժել եք երեխային, կոնկրետ եմ հարցս տալիս։ Անկեղծ ասած ես էլ չգիտեմ, քանի որ հայրս ինձ տարել է Աստղիկ բժշկական կենտրոն, դրանից հետո ես չգիտեմ ինչ եղավ, ինչ չեղավ, քանի որ այնտեղ ծանոթ ունեին, գլխավոր, չգիտեմ ինչ է իր ծանոթներ։ Դու գիտակցության մեջ եղել եք այդ ընթացքում։ Ձեզ նարկոզ են արել։ Չգիտեմ, որովհետև բժիշկը եկավ։ Քրիստինե, երբևից է այս ընթացքում հոգեբույժի, հոգեբանի մոտ եղել եք։ Երեխայից հետո գնացել եմ հոգեբանի մոտ, ընկերուհիս ասեց, որ հոգեբուժարանում ծանոթ հոգեբան ունի, ասի, բայց ամոթ չի, որ գնանք, ասեց, չէ, տեղ ամոթի ինչ կա, արի գնանք, դրանից հետո մենք թաքուն իրար հետ գնում էինք, դրանից հետո հայրս ինձ տարավ հոգեբուժարան, քանի որ ես լսել էի, որ հայրս ինատու աբորտ անել տվե այդ երեխուն։ Բայց դա դուք ինչ եք կարծում, դուք չեիք զգա, որ ձեր օրգանիզմի հետ ինչ-որ բան է կատարվում, Քրիստինե ջան։ Ես այդ օրը մի հատ փորձեք հիշել, այդ օրը որ վերհիշում եք։ Դուք եղել այդ ընթացքում, արթնացել եք, տեսել եք երեխան չկա, բժիշկի հետ կոնտակտ եք ունեցել։ Ես նստել եմ, ես հիշում եմ, որ ես միայն նստել եմ, սպիտակ խալաթով քույրը կարճ մազերով եկավ, ասեց պետքա քեզ սրսկեմ, որ մի հատ ընդհանուր ռենգեն անեմ, ասի ռենգենի համար, բա հայսի հատուկ հղիների համար է նախատեսված, դրանից հետո ես հիշում եմ, որ արթնացել եմ, Քրիստինե, հենց ռենգեն բառը ասեց, հա, արդեն ստում եք, Քրիստինե, հղիներին ռենգեն
չեն անում, հակացուցված է։ Մի հատ կենտրոնացեք հիմա ու ճիշտը պատմեք։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս։ Գուցե սա Քրիստինեի ճիշտն է, մենք փորձեցինք բոլոր կողմերից լսել պատմության մանրամասները, ինչ է պատահել այդ երեխայի հետ Տիկին Գալինան, այն ծանոթը, ով Քրիստինեին ծանոթացրել է իր առաջին ամուսնու հետ, շարունակեց զրուցել մեզ հետ։ Իրան ծեծ չի էլ է, ճար չի էլ է, իրան քարսուկի սուր նստել են, ուրախացել են դրանց մեջի խելքովը, մենակ է լավ իմ տալոչ տղեն, ինքը խապլությունով զանգում ասմա Ռուզան ջան, ոնց եք, Ռուզան էլ ասմա Վարդան ջան, մենք ուրախանում ենք, ես տատիկ եմ, դու պապիկ ես, Բաղարի չենք խմում, Վարդանս էլ վերցնում, դե որը տենց Ռուզան ջան, վաղը եկեք, մենք ստեղ բան կանենք, մենք էլ ստեղ մաղարիչ խմենք, մտնում են տունը, բարև ձեզ, բարև ձեզ, ասում է, հա, Վարդանյան զգասա, հա, Քրիստիկ ջան, ոնց ես, ոնց տուն եմ սրանց տերը, ինձ ծեծում են, տեղից դրանց մեջ գնում է բռնի, իրանք որ բերեցին, մենք ասում ենք, թող երեխենը լի, մեր երեխենա, մենք տերենք, հիմարը, ոնց է գյոզալ երեխ ու գլուխը կերավ, հիմա ասեն ձեր երեխա կլեր, հարցս էլ ասա, այ մաջան, պտի մնար մեր աչքի առաջ գնայինք, տեսնեինք, ոչինչ թող գնացե իր կյանքը դասավոր է, կամ իրեք, կամ չորս ամսեք անել, իրանք տարան ընդհատեցին այդ երեխեն, հետո իրանք ասում են, մենք այլ ճանապարհներ գլուխը կուտենք, ու տարան, լլա ես այդ վաղ Ռուզանին ասի, արի տանք դատարան, ինքը մարդասպանություն է անում, ասավ, որ ինքը իր առաջին երեխենա չի ափսոսում, ես ինչ անեմ, ու մենք մինչև հիմա ափսոսում ենք այդ երեխին, իմ թորի քայնա էր, հիմա ինք 6 տարեկան երեխայի։ Մի հարց, ով է Ռուզանը ու Վարդանը։ Վարդանը իմ հայրն է, Ռուզանը իմ կիսուրն է, իմ հայրը հա, ճիշտ է ասել, ես չեմ կարող ասեմ, որ ինքը խաբում է, իմ հայրը հա, երբ որ ես աչքերս բացեցի, հիմա տեսեք, բոլորը չէիք հավատում, որ այդ պատմությունը տեղի էր ունեցել։ Բայց ես չեմ հավատում իմ աչքի տեսածին, երբ հիմա Տիկին Քրիստինեն լսում է, այն որ չէր հիշում, ինչ է եղել, հիմա լսում է ու շարունակում է նույն ոճով քննարկել թեման։ Տիկին Քրիստինե, ձեր երեխային ընդհատել են, ձեր կամքով, առանց ձեր կամքի, ձեր հոր մասնակցությամբ, ձեր սկեսուրի թողտվությամբ, ձեր մարդասպանություն է տեղի ունեցել։ Ու այնել որ ժամկետում, Տիկին Մերաբյան, հասկանում եք, 12 շաբաթականից մեծ հղիություն են ընդհատել, որը որ կարող ամբողջ մարմինը սարսռեց, բոլորը լսում են, մենք եկեք արձանագրենք, որ կապ չունի, թե որ տարիքում է, հատուկ արձանագրենք, որ միակ բացառիկ դեպքը, երբ հնարավոր է ընդհատում, դա այն դեպքն է, երբ ծնողի կյանքին ու առողջությանը վտանգ է ստանում։ Այո։ Այն էլ բժշկի ցուցումով։ Այո, բժշկի։ Ես հիմա կասեք, հիմա ինչ կասեք, Տիկին Քրիստինե։ Ես ձեր ասացի հետ համաձայն չեմ, որովհետև ես աչքերս բացել եմ, ինձ ասում են բանը, ընդհատումը լավ է անցել։ Ես չեմ կարա Տիկին Գալյանի ասացի։ Տիկին Գալյանն էլ այդպես ասում։ Ես չեմ կարա ասեմ Տիկին Գալյան իրանա պաշտպանում չէ, ես ճիշտն եմ ասում։ Իմ հայրը սեղանի վրա ասել է, ես այդ երեխուն կտանեմ, կընդհատեմ։ Որն էր պատճառը, ինչի չէին ուզում, որ ծնվեր այդ երեխան։ Ես ասեցի, պապա, դու նման բան չես անի։ Ինչի չէին ուզում ձեր ընտանիքի անդամները, գլխավորապես ձեր հայրը, որ այդ երեխան ծնվի։ Ասեմ, նա ասում էր, որ ես այդ էր մնում պակաս, խայտառակ հիմա վաբշե անեի, ասե իրա ասեին խարխի բջին հերը պահումա։ Բայց ինչի դուք ամուսնացած կին էիք, չէ։ Այո։ Ինչ մասին է խոսքը։ Հատկապես է նկատեցինք, որ խնամիների հետ հարաբերությունները կարծես հայրը սեղանի վրա ասեց, ով լսեց այդ արտահայտությունը։ Այդ սեղանի վրա ներկա եմ եղել ես, մայրս, կիսուրս։ Ու այդքանից հետո կիսուրը թողնում է, որ դու գիշերը կտեղ, կամ ձեր ամուսինը, ձեզ չի տանում տուն խուսափելու համար հետագա քայլերից։ Կիսուրս, ամուսինս դրանից հետո եկել է մեծ եղբայրս։ Եթե հիշում եք, Տիկին Գալինան ասաց, որ դուք եք մնացել հայրական տանը և չեք ուզեցել վերադառնալ ամուսնու տուն։ Ախոր, այդ Տիկին Քրիստինե ջան, ոնց ոչ, երբ որ բացառապես ձեր կամքով կարող էր տեղի ունենալ 12 շաբաթական հղիության ընդհատումը։
Այն որ դուք էմոցիա չցուցաբերեցիք, դա էլ եմ դնում մի կողմ։ Այն որ այս թեման մեզ տեղից հանեց ձեր համար ոչ մի բան, դա էլ եմ դնում մի կողմ, բայց ընդհատումը դուք դրա միջով անցել եք պատյաստ, քանի էտապ եք անցնում, քանի թուղթ եք ստորագրում։ Ես շատերին եմ հարցնել, աբորտ անելուց առաջ, եթե ես խոսքի օրինակի համար գնում եմ աբորտ, ինձ հարցնում են, ինձ ասել են, մենք քանի հատ արել ենք, բայց մեզանից ստորագրություն են վերցրել։ Իսկ ես ասել եմ, բայց այդ դեպքում ինչի՞ հանցագործության մասին խոսելը, ձեզ հարց տամ, ինչի՞ էիք այդ դեպքում աբորտ թեման քննարկում։ Ես իրանց հարցրել եմ, ինչի՞ բա ինձանից ոչ ստորագրություն վերցրին, ոչ։ Դուք ինչի՞ էիք միջև Քայլը, Տիկին Քրիստինե ջան։ Քայլից հետո նկատի ունի։ Հասկանալի է, բայց սա անհեթեթություն է, պարոն Մուրադյան։ Տան մեջը նստեցին, որոշեցինք հայրը վերցրեց, տարավ երեխա։ Եկեք փորձենք հասկանալ ինչու է այդպես եղել։ Դուք որոշակի ժամանակ մի քանի տարի դրանից հետո շարունակել եք ապրել ձեր ծնողների հետ։ Մինչև 21 թվականի հունվարը, ճիշտ է։ Այո, ես մնացել եմ այդ ժամանակ ոչ թե ծնողներից հետ, այլ եղել եմ տատիկիս տանը։ Նրանք շարունակում էին ձեզ չընդունել, ձեր առաջին ամուսինը չէր փորձում ձեզ հետ միանալ։ Քանի որ հայրս ասում էր, որ ես խայտառակ եղա։ Լա, ու դուք եք որոշել երկրորդ անգամ ամուսնանալ։ Այո։ Ոնց է տեղի ունեցել երկրորդ ամուսությունը։ Երբ սկսվեց պատերազմը, ես գնացել եմ բանը, կամավոր գրվել եմ։ Դրանից հետո, երբ ինձ չեն զանգահարել, չէ, ես նորից եմ գնացել կամավոր գրվելու։ Այդ ժամանակ ինձ մոտեցել է մի տղա, Բաքուրիկ ջան, զգացի, որ շատ ես ուզում գնաս կամավոր, ասեցի, այո, ես ուզում եմ գնամ, որովհետև ես ին վրա վերցրել եմ մեղքի պատասխանատվություն, բայց ես գիտեմ մի տղայի տեղ, ով քեզ կարա օգնի ու տանի։ Ասի կօգնես ինձ, բա հա, հեռախոսուն ես, ասեցի հա, բայց քեզ ատնակլասնիկ, ասի նման ցանցեր բաներ չունեմ, բայց բանը գիտեմ, որ եղբայրս մի քանի անգամ իր տարբեր ընկերուհիների անուններով բացել է եւ այլն եւ այլն։ Վեկալես, փոխեց, ինչ արեց, ինչ չարեց, չգիտեմ, ինչ եղավ, ինչ չեղավ, ըտե։ Դրանից հետո բանը խնդրեցի այդ ընկերուհուս, ասեցի ես չեմ կարա, քիզո հերդ իմանա, ինձ կսպան, քեզ էլ հետը։ Դու գիտես հերդ ինչ կենթանի է, ասի հա, ես քեզ երթվում եմ, ոչ մեկը չի իմանա։ Բայց մենակ ինձ բան օգնի, հասցնեմ ընդ է։ Մենք ծանոթացել ենք այտենց, մենք շփվել ենք այտենց, ես եկել եմ մի քանի անգամ, իրան տեսել եմ, դրանից հետո իմ մայրը տեղյակ է եղել։ Իմ մայրը մի քանի անգամ WhatsApp-ով էլ սովորական հեռախոսով էլ, առանց WhatsApp, առանց Viber, խոսացել է իր հետ։ Մի վարկյան, ձեզ ծանոթացնում են տղամարդու հետ, ով պիտի ձեզ օգնի հասնել կռվի դաշտ որպես կամավոր։ Այո։ Եվ դուք արդյունքում ամուսնանում եք նրա հետ։ Այո։ Չեք հասնում մարտի դաշտ։ Ոչ, ես ո՞նց ստացվեց, որ կռվի փոխարեն գնացիք նրանց տուն։ Ես գնացի իր հետ հանդիպման։ Մենք գնացել ենք իրար այդ հանդիպման, ինքը ասեց թուրքերը քեզանից լավ են հայերեն խոսում, եթե ես քեզ տանեմ, դու դիակ վերադառնաս, համել պատերազմը վերջացել է արդեն։ Դրանից հետո ինքը ասեց, ես ուզում եմ քո հետ ընկերություն անեմ, ասի ես չեմ կարող, քանի որ իմ հայրը նույնիսկ չի թողում ինձ շփվեմ ես բարեկամ հարազատների հետ, որպեսզի ոչ մեկին ոչ մի բան չպատմեմ, քանի որ ինչպես ինձ մեղադրում են ձեր փորձագետները, ինձ մարդ էր եղե, որ ասել էր քիսո հայրդ կաշառել է այնտեղ բժիշկներին, որպեսզի աբորտ անեն, ասել եմ ինչ գիտես, ասել այս ինչ ես ինչ գլխավորն ասե, քանի որ ինքը ես ինչի ծանոթն է։ Մի բան եկեք վստահեցնեմ ես ձեզ, փորձագետները այստեղ ոչ աստված են, ոչ դատավորներ են, որը մեկը ձեզ չի մեղադրում ոչ մի բանում, դուք ձեր որոշումը եւ որոշման հետեւանքների ռիսկը դուք ինքներդ եք կրում եւ կրելու եք։ Մենք այստեղ կոչված ենք, որպեսզի հասկանանք ինչով կարող ենք ձեզ օգնել, դրա համար ենք խնդրում այնպես մեզ ինֆորմացիա փոխանցել, այնպես համակարգված, համադրված, որ մենք ընկալենք խնդիրը որտեղից է գալիս։ Նայեք, դուք այսքան խոսեցիք, իմ մոտ տպավորությունը այն է, որ ձեր ծնողները փորձում են ձեզ պաշտպանել, իսկ դուք պաշտպանությունից եք փախնում։ Ձեր ծնողները գիտեն ձեր հետ ինչ է կատարվում, դրա համար փորձում են ձեզ պաշտպանել, ձեր համար տեղեկություններ են ստանում ձեր օգտին։ Իմ մոտ այս տպավորությունն է, քանի դեռ որոշակի այլ հստակ տեղեկատվություն մեզ չտրամադրեք։ Եկեք շարժվենք առաջ առնվազն մեր հետաքննության առումով։ Մենք փորձել ենք հասկանալ, ինչը չստացվեց ձեր երկրորդ կապի ընթացքում։ Գայանե Մանուկյանը ձեր հիշողությունների մեջ դեռ տպավորված է։
Երկրորդ կողակցի մայրն է զրուցել մեզ հետ ամուսնության, համատեղ կյանքի և Քրիստինեի ներկայում հղի լինելու մասին։ Ես գործի եմ եղել, եկեր եմ տեսել եմ ինքը տանը չի։ Ամուսինը պոստերն է եղել, մենք իրանից խաբար չենք։ Իրան ամուսնու ձեռ բռնե, նստեց տաքսին եկեմ մերտու։ Ես էլ իմ երեխու լավ լինելու դեպքում իրան ասեմ առե։ Տղես ճանապարհի ձանգեց, ասեց աղջիկ եմ իրե։ Երեխու երջանիկ լինելու համար ներս ենք առե։ Որ մեր նման պախելու դեպքում, մեր նման ուրին վերաբերվելու դեպքում ինքը Այդ են ցինեց։ Ենենց էր մերը գիլեր օրքսային, էտի իմ երեխեն եղի, ինքն կարող է հոգեբանի կարիք ունի։ Սկզբից ես կսեմ կարող է ղիության հետևանքով խանգարվուկ եղի, որովհետև ես վերջին շրջանում մեր հետ ոչ խոսած է, ոչ սենյակից դուս է եկա, մինակ էլ է կերը, գնաց իր սենյակ պարկերը, օրուր խորնում օր մոտատակա գիտա, ես այս ուրխերն էլ կխոսամ, ես արտակին էլ մորնամ, ես էլ մորնա ուրխերն ու մեն էլ վապշե թկածունին ուր վրին։ Ես ընենց կյանք եմ տեսե որա իմ է ջահելի խամարը, մեն ինչի եմ պադրաս, ընձի տար գինեկոլոգի մոտ, ընձի տարը սի բալաջան, էտի վաճ ղիությանա, թխսիր տտախարնա, մնու մոտներ պետքա, էտի օլա երկու շապատն ար իրան, ես գյուղացիկը նիկեմ, անչ խասկնամ, ինքն լավ դրագետ աղջիկա կխասկնա, ընձի տար գինեկոլոգի մոտ, Եկոլոգն ղիության ինչ համար ինչ կսիր։ Էխոն էլ միջև իրականից չլրանաք, էխո չքցեն։ Ճառագայթում է, պտղի վրեն կազգա։ Սուտա, ես իրան ասեցի, ես ինձ լավ չեմ զգում։ Ինձ կտանեք գինեկոլոգի մոտ։ Ինքը ասեց 5000 դրամը ափսոս չէ, որ ես քեզի տանեմ գինեկոլոգի մոտ։ Դրանից հետո կներեք իհարկե արտահայտությանս համար, ես տեսնում եմ Արուն սրանից մի 3-4 օր առաջ։ Իրան ասում եմ, ասում է, ես զանգել եմ Քրիստինեին, ինչ որ այնտեղի բուժարանի, չգիտեմ ինչն է այդ աղջիկը, թե վարիչն է, թե քույրն է, ես այդպես է չհասկացա։ Իրան տեղյակ եմ պահե այս ամեն ինչի մասին, ինքը ասեց՝ «Նիմեսիլ կամ Տեմպալգին տվեք»։ Ասեցի, բայց էտի ինչի համար, բա որ ասում ես ցավեր ունես, էտի դրա համար է։ Ասի, իսկ Արունը, բա Արունը Քրիստինեն ասեց, որ մրսել ես։ Հերավար է բժշկությունը մարդը։ Չէ, սա բացառված է։ Պարոն Մուրադյան, ես ձեզ խոսք եմ տալիս, հաղորդումից հետո անպայման ինքս անցկացնեմ այդ հետաքննությունը, ինչպես դուք եք, չէ, հենց հետաքննությունը, որպեսզի հասկանամ, այդ ով է այսպես ամպագորգոր պաշտոնական տենց հայտարություններ արել։ Ես խորը համոզված եմ, ոչ որ առաջի հղությունն ա եղել, ոչ էլ երկրորդը կա։ Մենք հաղորդումից առաջ Քրիստինեի հետ խոսեցինք, իմ հաշվարկով այս պահին ինքը 12-13 շաբաթական հղի է։ Խոսքը գնում էր Սկիսուր մայրիկ ասեց 2-3 շաբաթական։ Ինչ վերաբերվում է ձեր կիսուրն է թող լսի, ուտրաձայնային հետազոտությունը ճառագայթ չի և կարող է արվել հղության առաջին օրվանից մինչև վերջին օրը, տեղ չկա ոչ մի սահմանափակումներ։ Ես կուզենամ և հետազոտել, տեսնել իրոք կա հղիությունը, թե սա ուղղակի զառանցանք է։ Երկրորդը անպայման կուզենամ հասկանալ Գեղարքունիքի մարզում, ասեմ, ի դեպ մարզկենտրոնի գինեկոլոգիական ծառայությունը բավականին լուրջ, ավելի լավ մակարդակի վրա է դրված և հենց գլխավոր բժիշկն է, կարծեմ, գինեկոլոգը Գեղարքունիքի հենց գլխավոր բժիշկն է։ Ես մի բան ձեզ հարցնեմ, դուք այսօր փախել եք բոլորից, թաքնվում եք, որովհետև ինչի՞։ Որովհետև Հրաչ ջան, ես սկզբից, երբ որ այս ամեն ինչը հլը չեր գործը չեր հասել այստեղ, ես զանգում եմ իմ մայրիկի հետ, խոսում եմ, ասում եմ իմ վիճակը սենց է, ես վախենում եմ, քանի որ դուք ձեր թեթև ձեռքով մի անգամ ինձ զրկել եք մայրական իրավունքներից, եթե այս երեխուն մի բան եղավ, իմ ապրելը զրոյի հավասար բան է։ Ինչու եք այսօր բացի երեխայի հորից, նրա ծնողներից, ձեր ծնողներից էլ թաքտվում, վախը ինչու՞մ է։ Քանի որ հայրս ուզում է այս երեխային էլ վերացնի, հենց այդ է։ Ինչու՞։ Խախի բջերին չի ուզում պահի, ես էլ զանգում եմ իմ մայրիկին, ասում եմ, ասում է, աղջիկ ջան, բաժանվելուց առաջ ինչ կանես, ինչ չանես, դու գիտես, արի տան գրանցումից դուրս արի, որ հեքուս միսօր չկանաս մեզանից, փայ ուզես։ Որտեղից ձեզ ինֆորմացիա, որ ձեր հայրիկը ուզում է ազատվել այս երեխայից էլ։ Կոնկրետ ես ծանոթներիցս մեկին ուղարկել եմ տուն, երբ որ ինքը խոսացել է արտակի հետ, բայց այդ ում որ ուղարկել եմ, ինքը չի ասել, որ ես եմ իրան ուղարկել։
Բա եթե տեղի իմանակ բանան եք, արխային քիսոն չի իմանա, որ դուք եք ինձ տեղը ասել, ես էլ ձեր լավության տակից դուրս կգամ։ Ինչու է ձեր հայրիկը, նորից եմ կրկնում հարցը, ուզում ազատվել ձեր երեխայից։ Քանի որ այդ ումը, որ ես ուղարկել էի, որը շատ լավ գիտեր իմ գտնվելու վայրը, ասեց պապայիտ ասելով, ասեց ես բավատ բարձրախոսով չի խոսացե հեռախոսով, ասելա որ Վարդան ձա, արտակը ինչ որ Իրա ասածներն եմ ասում։ Վարդան ձա, այդ երեխեն ինձի պետ չի։ Պապան է ասել, ինձ էլ պետ չի։ Իմ առաջի սխալներն ու եղել, որ ես այդ բանը առաջին անգամ, երբ որ իր երեխուն հանել տվեցի, արգանդը չեմ այրել։ Դրա համար եք սկսել ձայնագրել ձեր ամուսնուն։ Այո թե ոչ։ Ինչ եք սկսել ձայնագրել ձեր ամուսնուն։ Ասեմ, մեր տունը նախ առավոտ շուտ ժամը 8-ին կռիվեր իմ ու կիսուրիս մեջ։ Այսինքն, չէ, եկեք այսպես հարցնեմ։ Դուք չեք վստահեիք, որ ձեզ չեն հավատալու, դրա համար էիք ձայնագրում ամուսնուն։ Ոչ, ընկերուհիս ասեց, քիսո, ես գիտես, հերցաղին փողով առնում է, էսի փողի երկիրը, ավել լավ է համ հորդ խոսցնես ձայնագրես, համ ձերոնց խոսցնես ձայնագրես։ Քրիստինեն հետևեց ընկերուհու խորհրդին, ձայնագրել է բոլորին և տրամադրել ձայնագրությունները մեզ, որոնք ձեր ուշադրությանն ենք ներկայացնելու դաթարից հետո։ Ինչ զրույցներ են դրանք, ինչ ինֆորմացիա են պարունակում դրանք իրենց մեջ և արդյոք ասում են ու հաստատում այն ամենը, ինչ Քրիստինեն պնդում է այսօր այստեղ։ Սանհինգամյա Քրիստինեն է այսօր երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում, ով պնդում է, որ նրա դեմ են բոլորը և առաջին ընտանիքի և երկրորդ ընտանիքի անդամները, այդ թվում նաև ծնողները։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հիշեցնելով ձեզ, որ դուք էլ ցանկության և հնարավորության դեպքում կարող եք Քրիստինեին օգտակար լինել, այցելելով մեր պաշտոնական կայք www.kisabatslusamutner.com կամ պարզապես զանգահարելով խմբագրություն +37 44 50 33 17։ Քրիստինե, այսօր ձեր տված ձայնագրություններից մենք լսելու ենք մի հատված, որը դուք կատարել եք ձեր ու վերջին կողակցի, ումից պնդում եք, որ հղի եք այսօր, զրույցներից մեկի ժամանակ։ Լսում ենք։ Պտինորիս, ձեզ, ջարդես։ Ձեզ, լսի, սարվորը տեսում ջարդում եմ, ես ալում ոտ խպրեմ մազանոցներս պայթա։ Ինչի մազանոցները։ Ուղեղի, քո բերանի բառերն եմ ասում, որ ասեցի, ես խմիչքի ծոտեի քաշում, քունը ստանում, ապոստերում եմ սկսե խմել։ Հա, հիմա ին մտ կարծ ասի, հիմա վերջի ինչ ելնելու։ Ինքս որոշե ու ոնց է շարունակելու։ Կփոխվեմ այդ կռիվ չեմ հանի։ Իտերանից առաջ դու երթվացի, որ ընդհանրապես չես խմի։ Ես չեմ խմում։ Հա, հիմա չես խմում։ Կարող ես կոնյակը բերիք խմած, միամից առաջ։ Շուտ ես ասում։ Կամ թող շուտ ադնի, լավ։ Շուտ եմ բախոտ պապաստեր, բերում էի տալիս էի պապային, եթե չես մորացել։ Չէ, չեմ մորացել, ես ամեն ինչ։ Մի հատ բերում խմում էի։ Աշկի տեսածն եմ ասում։ Ես չեմ խմել, շուտ ես ասում։ Լավ հիշի։ Որ ես բերել եմ, տվել եմ, կամ դել եմ խալադելնիկի, կամ տվել եմ պապայի։ Անգստի բաներ չխոսաս, թե մի անգամ երկու հատ պիվա եմ խմել, մոտը դարձել է բանելի։ Եթե դու մի անգամ արդեն կորցրել ես, երկրորդ անգամ վախենում ես։ Ձեր ամուսինը բոլոր ձեր ասացները ժխտում է զրույցի ժամանակ, սա արդյոք ապացույց է, որ դուք ասում եք խմել ես, նա ասում է չէ, չեմ խմելու, ասում է չէ, հիմա չեմ խմում, եւ այդպես շարունակ։ Իր մամայից սկսած, գյուղի ժողովրդից վերջացրած, բոլորը գիտեն, որ ինքը բան է անում, խմում է, խմում է ու միշտ կռիվների մեջ է։ Ես իրան ասել եմ, էլի Քրիստինե ջան, այսքան լսեցինք, ես փորձեցի ձեր համար մի լուսավոր կետ գտնել, պաստորեն դուրս եկավ այդ կետը ձեր ընկերուհինը։ Ձեր ընկերուհու խորհրդով դուք ձայնագրում եք ձեր ամենամոտիկ մարդկանց։ Ինչով է ձեր ընկերուհին այդ վստահությունը ձեր մոտ ստեղծել։ Որ կյանքում երբեք չի դավաճանել, որ կյանքում երբեք չի խաբել իմ կողակցի նման, երբ որ ինքը ամեն օր գալիս է, մարդ եմ խփե, ոստիկան եմ կաշառը, դրա համար հիմա կայֆերի մեջ եմ ու այդ ամեն ձայնագրություններն էլ եմ։ Քրիստինե, ըստ ձեզ օգնություն պետք է։
Ես ուզում եմ Այո թե ոչ։ Այո։ Ինչ տեսակ օգնություն է ձեզ պետք։ Ես ուզում եմ, որպեսզի իմ բաժինը, երբ որ ես մինչև գործը չէր հասել կիսաբաց լուսամուտներ, ինձ արի տան գրանցումից դուրս արի, որ հետո բաժին չպահանջես, չկարանաս բաժին ուզես, դրանից հետո ինչ կանես, արա։ Ես ուզում եմ այդ տուն, տան ինչ մասա ինձ հասնում, ինչ գումարա ինձ հասնում, ես չգիտեմ։ Ես ուզում եմ տվյալ գումարը, որպեսզի ես իմ համար կարողանամ գնեմ, ինչ որ մի սենյականոստուն կլինի, երկու սենյականոստուն կլինի, որ իմ երեխան կրիշ ունենա գլխին, որ դրանից հետո ես ոչ մեկից կախում չունենամ, եւ ես պատրաստ եմ իմ երեխուն պահեմ, մեծացնեմ, հասցնեմ իրա նպատակներին։ Ոչ մի տարբերակ չկա, որ դուք վերադառնալու եք երեխայի հոր մոտ կամ ձեր ծնողների հետ եք ապրելու։ Բայց Քրիստինե ջան, այդ դեպքում դուք որից է պահանջել եք ծնողներ առաջ, դուք թաքնվել եք կարծես իրանցից, որտեղից պետքա ձեզ հատկացնեն ձեր հասանելիքը։ Ինչ պահանջ պիտի դնի։ Նախ դուք դրա ոչ մի իրավական հիմքը չունեք պահանջներ ներկայացնելու, երկրորդը բարոյական, եւ երրորդը փառք ասու, որ դուք դատախազ չեք դարել, որովհետեւ ես պատկերացնում եմ, թե այն մեղադրյալների վիճակը, որոնք կհայտնվեին ձեր մեղադրանքի պաշտպանելու արդյունքում։ Ես ձեզ ուղղակի հորդորում եմ, այն պահին, որ ինձ տեսաք ու ոտքի կանգնեցիք, որ մտածիք, որ այս մարդը այ կարևոր մարդ է գալիս, այ հենց այդ կարևոր մարդու տպավորությունը ունենալով մարշ դամոյ, ուղիղ հոր մոտ, մոր մոտ, այնտեղ ներողություն խնդրելով, ասելով, որ ես լինելով միայն պահանջատեր չունենալով ոչ մի դրա իրավունքը, սխալ եմ վարվել ձեր նկատմամբ, ձեր հանդեպ գնացել եմ, եղբորս ծախել եմ, ու եթերի ժամանակ փորձել եմ հիմար հաղորդումներ տան, ես սխալվել եմ, միակ բանը, որը որ դուք կարող եք անել, դա ընդունել այն, որ դուք վատ բան եք արել, եւ հիմա այստեղ նստած ակնկալելով օգնություն օտար մարդկանցից, որոնք որ պետք է ձեզ օգնեն, որպիսի դուք ապօրինաբար թալանեք, խելեք ձեր ծնողների ունեցածը եւ տրին տրավա, սրանից հղիանամ, նրանից հղիանամ, սխալվելը բոլորի համար է, եւ այսօրվա վիճակով դուք միակ տեղը ունեք հարազ, ես ներողություն եմ խնդրում, պարոն Եղանյան, ես գտնում եմ, որ ես միշտ աղջիկների կողմն եմ, ես ինքս էլ պատրաստ կլինեմ ձեզ աջակցելու, թե մարդկային, թե, բայց այդ աջակցությունը… Թե դուք վստահ եք, այդ ինչ որ որ ասում եք, ձեր ասացի 5%-ը ընկալվում է այս կնոջ կողմից։ Պարտքս եմ համարում… Ես համարում եմ, չէ, պարոն Մկրտչյան, ես համարում եմ, որ Տիկին Քրիստինյան ինքը տվյալ դեպքում մեծ օգնության կարիք ունի, ինքը զոհ է, ինքը հոգեկան, հոգեբանական կամ հոգեբուժական, չգիտեմ, չեմ ուզում ասեմ, կոնկրետ, այո, որպիսի կարողանա մարդը ընդունի իր մեղքը, որպիսի հասկանա անկալի, որպիսի ներեղության բավարար պաշար ունենա, ինքը պետք է, ես կարծում եմ ծնողները առաջին քայլը, որ պետք է անեն, մի հատ խնամակալության գործընթաց սկսել։ Այս է աղջկա նկատմամբ, որովհետև իմ մոտ տպավորություն կա, որ իրոք ինքը խնամքի կարիք ունի։ Քրիստինե, իհարկե մենք զրուցել էինք նաև ձեր բոլոր հարազատների հետ, այդ թվում նաև հայրիկի։ Բոլորը մտահոգված են, բոլորը փնտրում ու որոնում են ձեզ, բոլորը փորձում են գտնել ձեզ։ Բայց քանի որ դուք մեզ թույլ չեք տվել նշել ձեր գտնվելու վայրը, մենք ընդառաջ ենք գնացել իհարկե ձեր խնդրանքին։ Բայց դուք ունեք լուրջ օգնության կարիք։ Թույլ տվեք, որպեսզի ձեր հարազատ մարդիկ լինեն ձեր կողքին, օգնեն եւ փորձեն ձեզ օգտակար լինել։ Ոչ։ Թաքնվելով ոչինչ չեք կարող շտկել։ Վիճակը միայն ավելի վատ է դարձնելու։ Ծնողներիցս սկսած բոլոր հարազատներով վերջացրած, բոլորը մահացած են ինձ համար։ Թե ինչի համար, թո մեղավորությունը արդեն իրանք իսկ իրանց մեջ մանգան։ Պարոն Մուրադյան, ես գիտեմ, որ այս հաղորդաշարը իր 10 տարիների գոյության ժամանակահատվածում առնվազն մի սկզբունք սրբորեն պահպանել է, խոստումը դեպի հաղորդաշարի հերոսը, խոստումը նրան օգնելը,
Բայց սա մի բացառություն պետք է լինի, գիտեք, ինչքան մենք խոսք ենք տվել, որ պետք է գաղտնի պահենք այս ամեն ինչը, իր գտնվելու վայրը, մենք պետք է հասկանանք, որ կարող է եւ իրեն հենց պահի դրությամբ արժի ծառայություն ենք մատուցում։ Հա, ես խնդրում եմ խմբագրակազմին մտածել այս ուղղությամբ եւ հորդորում եմ տեղեկացնել ծնողներին իր գտնվելու վայրի մասին։ Առաջինը, ինչ մենք անելու ենք, դա ձեզ տեղափոխելն է հատուկ հաստատություն, որտեղ դուք առնվազն ապահով կլինեք այն ենթադրյալ երեխայի հետ, որը ծնվելու է։ Շատ ոչ միանշանակ է այսօր իրավիճակը։ Շատ դժվար է լինելու որոշումներ կայացնելը բոլորի համար, մանավանդ երբ կողմերից մեկը ընդհանրապես պատրաստ չէ զիջումների։ Այսպիսին էր կյանքը, կիսաբաց լուսամուտներից ներս այսօր, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։